Հարգելի պարոն փոխքաղաքապետ, հարգելի ավագանու անդամներ, սիրելի երևանցիներ, սիրելի հայրենակիցներ։ Նախ շնորհավորում եմ կրկին անգամ քաղաքացու հաղթանակի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացին հունիսի 7-ի ընտրություններում կրկին անգամ հաղթեց եւ այսօր ինչ որ սուտի կեղծ կառուցողական մթնոլորտ է Երևանի ավագանու նիստում։ Մեսրոպ Մանուկյանը, Մայր Հայաստան խմբակցությունը ինչ որ սուտի կառուցողական, կեղծ կառուցողական ձևով փորձում են խոսել ծուխից, հայերների։ Դուք ձեր ծուխին նայեք, ձեր ծուխն է սև դուրս եկել արդեն, տեղյակ եք, ժողովուրդ ջան։ Ձեր ծուխը դուրս է եկել ուղղակի։ Խոսում են ճանապարհներից, խոսում են կամուրջներից ու կանգառասրահներից։ Ժողովուրդ ջան, չէ, այդպես չեղավ։ Եկեք հələ ասեք, այդ կաշառքը խի եք բաժանում։ Այս հարցին պետք է մեկը պատասխանի, թե չէ։ Պարոն Ստեփանյան, ներկա եք, Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորի թեկնածու։ Պարոն Մեսրոպ Մանուկյանը գնաց, Քոչարյանի թեկնածուն, դուք էլ Գագիկ Ծառուկյանի թեկնածուն եք։ Այդ հարցին պետք է մեկը պատասխանի, ժողովուրդ ջան, խի եք բաժանում կաշառք, թե չէ։ Մի հատ մի ընդհատ։ Ձև չունեք, ժողովուրդ ջան, ձև չունեք։ Ձեր ելույթների ժամանակ կխոսաք, լռություն։ Շանս չունեք, ասում եմ, շանս չկա։ Գրանցվեք, գրանցվեք, շանս չկա։ Շանս չկա։ Ես ուզում եմ թվեր մեջ բերել, ժողովուրդ ջան։ 2021 թվականի ընտրություններին խորհրդարանական քաղաք Երևանում Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հավաքել է 40.9% ձայն։ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հավաքել է 41.5% ձայն։ Այսինքն 23,000 ձայնով ավել, 23,000 ձայնով ավել Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ավել ձայն է հավաքել Երևանում։ Երևանում, մի հատ սուս մնացեք էլ իսկականից արդեն։ Երևանում 478 տեղամասից Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 467-ում հաղթել է։ Ես ասում եմ փաստեր, թվեր, որ դուք լսեք ու հասկանաք, որ ձեր կաշառքը, ձեր սամալյոտներով Ռուսաստանից մարդ բերելը ձեզ մեկը էլի չի օգնի այս ամեն ինչում հաղթանակ ունենալու միջև։ Գյուղերում, Երևանի վարչական շրջաններում մարդիկ են եկել ընտրության, որ այդ թաղի բնակիչները ասում են, գիտենք, այդ մարդիկ ընդհանրապես ուր են, կյանքում 20-30 տարի Հայաստանում չեն եղել, բայց ոչինչ, այդ օրենքն էլ կկարգավորվի, որ դրսում ապրողը չգա Հայաստանում որոշի, թե ով պետք է Հայաստանում ղեկավար լինի ու թողի գնա էլի գուբերնիան։ Եռագլուխներ։ Կաշառատու գործակալական բանդայի մի մաս եք, պարոն Սուքիասյան։ Մայր Հայաստան խմբակցությունը, խմբակցության որոշ անդամներ, ովքեր որ ներգրաված են եղել քաղաքական պրոցեսների մեջ խորհրդարանական ընտրություններում, եղել են ցուցակի մեջ ներգրաված, եղել են քարոզարշավի մի մասնիկ, ինչ-որ մի ընտրական պրոցեսի զբաղվածություն են ունեցել։ Այդ մարդիկ գործակալական բանդայի, կաշառատու բանդայի անդամներ են։ Ո՞վ պետք է սրա պատասխանը տա։ Ասում է ծուխ հայ գերի։ Ծուխը հելնում է, հենց հիմա հելնում է, սև գույնի ծուխ է հելնում Մայր Հայաստան խմբակցությունից, Ռոբերտ Քոչարյանից, Գագիկ Ծառուկյանից, մեկ էլ այն բանից, այն Տաշիր Սամոյից։ Սիրելի երևանցիներ, սիրելի հայրենակիցներ, հա ու մի բան էլ, Արսեն Ամիրյանի մասին ենք խոսում, պարոն Սուքիասյանը ասում է, այնպես տպավորություն է, եթե պարոն Սուքիասյանը չէր, կներեք, չի, բայց այնտեղից էր։ Այնպես տպավորություն է, որ բայց Ամիրյանին դեմ տրամադրվածություն կա, հա, կա, պարոն Սուքիասյան։ Ասում է, ըստ համացանցում եղած տեղեկատվության, Արսեն Ամիրյանը ծնվել է 1881 թվականին, շատ չմանրամասնեմ կենսագրությունը, եղել է Հոյդայի հետ Դաշնակցության, հետո միանգամից միացել է բոլշևիկներին։ Էդի ինչ որ հարազատ ինչ որ բան կարող է կա դրա մեջ, որ դուք ասում եք տրամադրվածություն կա Արսեն Ամիրյանի, հա ոչ չկա, ցավոք տանը։ Բայց ո՞ց կարա չլինի։ Ճիշտ արել, դրա համար էլ այսօր փողոցը անվանը փոխվել է ու դառնա Պապ Թագավորի փողոց, Ամիրյան փողոցը։ Սիրելի երևանցիներ, սիրելի հայրենակիցներ, ի դեպ, այս ավագանու նիստը երևի թե կլինի իմ վերջինը, բայց ես կոչ եմ անում երևանցիներին ուշադիր հետևել այս ընդդիմությանը Երևանի քաղաքապետարանում գտնվող, որոնք մի մասն են հանդիսանում եռագլուխ պատերազմի կուսակցությունների, որովհետև իրենց շարքերում նստած են մարդիկ, ովքեր հանդիսացել են Ռոբերտ Քոչարյանի, Գագիկ Ծառուկյանի հետնորդներ կամ այդ թիմակիցներ, ու այս ամեն ինչը չպետք է այդ հայ եռների ծուխի տակ թաքնվի։ Դա բացառված է, շանս չունեք, ժողովուրդ ջան։ Անկեղծ դուք շանս չունեք։ Շնորհակալություն։ Քրիստինե Վարդանյան։